Քննարկում ենք հարց համար 2-ը Հայաստանի Հանրապետության եւ Ասիական Զարգացման Բանկի միջև Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագծի մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ Քրիստինե Ղալեչյան, համեցեք Տիկին Ղալեչյան։ Շնորհակալություն, մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեզ ենք ներկасնում Երևանի քաղաքային զարգացման ներդրումային ծրագիր վարկային համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագծին հավանություն տալու կառավարության որոշման նախագիծը։ Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության եւ Ասիական Զարգացման Բանկի միջև վարկային համաձայնագիրը ստորագրվել է 2023 թվականի նոյեմբերի 27-ին 60 միլիոն 90 հազար եվրոյի չափով։ Համաձայնագրի շրջանակներում նախատեսում է կառուցել Իսակ Վարշակունյան ճանապարհահատվածը, որը միմյանց կկապի Երևան քաղաքի մի շարք վարչական շրջաններ, իր վրա վերցնելով տրանսպորտային մեծ հոսքեր եւ նվազեցնելով խցանումները։ Այս ճանապարհահատվածը կհանդիսանա Մոնթե Մելքոնյան փողոցի տրամաբանական շարունակությունը։ Հիմնական ճանապարհի երկարությունը 1.9 կիլոմետր է լինելու, իջատեղերով եւ երկրորդային ճանապարհներով կկազմի 6.6 կիլոմետր։ Ճանապարհը հիմնականում բաղկացած կլինի 6 երթևեկելի գոտուց։ Քանի որ նախագծային աշխատանքները ավարտված են, նշեմ, որ աշխատանքները ներառելու են Իսակով Պողոտայի վրա առկա ճանապարհային հանգույցի անհրաժեշտ թևերի կառուցումը, որով կապահովի մուտքը նորագյուղ թաղամաս, Հրազդան գետի վրա կկառուցվի երկաթբետոնե հեծաներով կամուրջ, Արշակունյաց Պողոտայում կկառուցվի շրջանաձև երթևեկության ճանապարհային հանգույց թունելային անցմամբ։ Նշեմ նաև, որ ծրագիրը նախատեսված է ավարտել 2027 թվականին եւ ծրագիրը կիրականացվի Երևանի քաղաքապետարանի կողմից։ Այսով հաշվի առնելով Երևան քաղաքում նոր ենթակառուցվածքների կառուցման եւ տրանսպորտային հոսքերի կարգավորման անհրաժեշտությունը, խնդրում եմ նպատակահարմար համարել համաձայնագրի վավերացումը եւ հաստատել ներկայացված նախագիծը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Ղարաչյան, պարոն Ավինյան, ենթադրում եմ եւ գիտեմ նաեւ, որ մենք վերլուծել ենք եւ եկել եզրակացության, որ այս նախագիծը քաղաքին ենթակառուցվածքային զարգացման եւ երթևեկության կառնակարգման առումով որոշակի առավելություններ կբերի։ Ինչ կարող եք ասել այս առումով, այսինքն մենք ինչքան խորն է մեր վերլուծությունը եւ ինչ կտա այս նախագծի իրագործումը մայրաքաղաքին։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, իհարկանում այս ճանապարհի կառուցումը բավական երկար ժամանակ քննարկված բոլոր տեսակի ուսումնասիրությունները անցած նախագիծ է, որը որ էականորեն կբեռնաթափի ավտոճանապարհային երթևեկությունը տվյալ հատվածում, մասնավորապես հաղթանակ կամուրջը որոշակիորեն կբեռնաթափվի եւ Մոնթե Մելքոնյան ճանապարհը ուղիղ կկապվի Արշակունյաց պողոտայի հետ, բայց ուզում եմ հատուկ շեշտել, որ այս ճանապարհի կառուցումը նաեւ շատ կարեւոր է մեկ այլ ավելի մեծ նախագծի տեսանկյունից, դա նորագյուղի եւ հարակից տարածքների նոր թաղամասի կառուցման նախագիծն է, որի վերաբերյալ արդեն մի քանի օտարերկրյա հայտնի ճարտարապետների հետ քննարկումներ են իրականացնում եւ նախագծի նախապատրաստման աշխատանքներ են իրականացնում, եւ այս ճանապարհի կառուցումը շատ կարեւոր է, որ իրականացնում ենք հենց մենք կառավարության աջակցությամբ, եւ հետագայում արդեն հնարավորություն է ստեղծվում որոշակի արդեն նախնական ենթակառուցվածք ունենալու այդ թաղամասում, որը որ տալու է հնարավորություն ներդրողներին արդեն դիտարկել նորագյուղը որպես նոր ներդրումային հնարավորություն, եւ վստահաբար ճանապարհի կառուցմանը զուգահեռ մենք ունենալու ենք հայեցակարգ նորագյուղ թաղամասի կառուցման, որը որ անպայմանորեն նաեւ կներկայացնենք եւ կառավարությանը եւ հանրությանը։ Այսինքն բացի բեռնաթափումից այս ճանապարհը նաեւ որոշակի հնարավորություններ է ստեղծում արդեն նորագյուղի նոր հայեցակարգի քննարկման համար։ Շնորհակալ եմ, այս նախագծից տեսնում եմ, որ ճանապարհի երկու կողմերում հողատարածքներ կան, շինություններով ըստեյության չծանրաբեռնված, դրանք ինչ կարգավիճակ ունեն, մասնավոր սեփականություն են, թե համայնքային, թե այլ։ Ճանապարհի ծրագծով ունենք եւ հողատարածքներ, որոնք որ համայնքային են, կամ պետական հողատարածքներ, կամ մասնավոր, կամ շինություններ, եթե չեմ սխալվում, այնտեղ կան
նաև բենզալցակայան, մի քանի այլ տեսակի, բայց այս բոլոր հարցերը հիմնականում, այսպես ասած, այնտեղ ոչ այնքան դժվար լուծվող հարցեր են, այսինքն այդ առումով մենք չենք կարծում, որ նախագիծը ժամանակի տեսանկյունից շատ է դժելու եւ մասնավորապես պարոն Խաչատրյանի մոտ էլ քննարկումներ են իրականացվում, թե ինչպես ավելի պարզեցնել նմանատիպ նախագծերի համար իրացումների ընթացակարգը, ավելի արագացնել, որովհետև շատ դեպքերում նման նախագծերը տենց շատ երկար ժամանակներով հետաձգվում են այդ իրացումների պատճառով, բայց կարծում եմ նաև այդ քննարկումների արդյունքները բերելու են էլ ավելի էֆեկտիվ իրացումների եւ ավելի արագ ընթացքի։ Նաև հետևյալը, ես լիարժեք ձեզ այդ համաձայն եմ, որ այս ճանապարհի կառուցումը Նորագյուղը եւ շրջակա միջավայրում ներդրումային բոլորովին այլ մթնոլորտ է ստեղծելու, եւ այս առումով ես ուզում եմ մի ծրագիր եւս երկու ծրագիր եւս կարեւորել, որովհետեւ Երևանի ծանրաբեռնվածությանը զուգընթաց մենք բնապահպանական խնդիրները նույնպես կարեւորում ենք, որ իրականում ոչ միայն բնապահպանական է, այլեւ տնտեսական մեծ նշանակություն ունի։ Եվ այս առումով ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել եւ նաեւ հիշեցնել, որ երկու ծրագիր կա, որի վերաբերյալ, որի երկու մասով էլ մենք քննարկել ենք եւ ես հանձնարարականներ եմ տվել։ Մեկը Դալմայի այգիներում մեծ քաղաքային, այսինքն Դալմայի այգիները մեծ քաղաքային զբոսայգու վերածելն է, ընդ որում հնարավորինս մինիմալ ընդհանուր նստարանների մակարդակով, մինիմալ միջամտությամբ, եւ մեկ ուրիշ նախագիծ, որը իրար հետ ըստ էության կապվելով դառնում է Երևանի համար բնապահպանական մեգանախագիծ, Հրազդանի կիրճը ռեկրեացիոն գոտի դարձնելու նախագիծն է, եւ մենք նաեւ ներդրումային կոմիտեի վերջին նիստում շատ կարճ այս թեմայով քննարկում ունեցանք, եւ Երևանի քաղաքապետը այս տրամաբանության ներքո առաջարկեց, որպեսզի մենք Հրազդանի կիրճում ներդրումային ծրագրերի առումով պետք է մի քիչ զսպվածություն ցուցաբերենք, որպեսզի այդ տարածքները ռեկրեացիոն գոտու ձևավորման համար չկորցնենք, եւ ես լիարժեք պաշտպանում եմ այդ տրամաբանությունը, եւ կարծում եմ ըստ էության նաեւ Դալմայի այգին այս նախագծով, այս ճանապարհին Դալմայի այգիները նաեւ կից են Հրազդանի կիրճին, եւ ըստ էության տրամաբանական է, որ այդ ռեկրեացիոն գոտին սկսվի հենց Երևանյան Հրազդան գետի գետաբերանից, Երևանյան լճի հատվածով մինչև Կորեայի ձոր, եւ կարծում եմ, որ սա մի նախագիծ է, որտեղ նույնպես բնականաբար նաեւ կառավարությունը շատ մեծ հետաքրքրություն ունի, եւ մենք իհարկե Երևանի բնապահպանական խնդիրներին պետքա շատ մեծ ուշադրություն դարձնենք, որովհետեւ դուք էլ եք արձանագրում, մենք էլ ենք արձանագրում, կանաչ գոտիների առումով մենք մեծ խնդիրներ ունենք Երևանում, եւ այդ խնդիրները պետքա լուծենք։ Հիմա ես ուզում եմ հավաստիանալ, որ դա նաեւ անձամբ ձեր օրակարգում է, եւ այս առումով մենք պատկերացում ունենք ինչ քայլերով ենք գնալու առաջ։ Բարո վարչապետ, Դալմայի 250 հեկտար մոտավոր տարածքով հատվածում մենք այս պահին հենց հիմա իրականացնում ենք տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունը, եւ մասնավորապես ներգրավել ենք Արաբական Միացյալ Էմիրությունների ամենախոշոր նախագծող ընկերությանը, ամենախոշոր այգիներ նախագծող ընկերությանը, որը որ մեզ աջակցում է հենց այս փուլից, այսինքն տեխնիկա-տնտեսական ուսումնասիրությունն իրականացնելու փուլից, եւ հետագայում հենց այն տրամաբանությամբ, որը որ դուք նշեցիք, մաքսիմալ կանաչ տարածք ստանալու տրամաբանությամբ ամբողջ 250 հեկտարը նախագծվելու է որպես մեծ քաղաքային անտար այգի, եւ իրականում այդ ծավալի աշխատանքը ինքը մեկ շնչի հաշվով մեզ կանաչ տարածքների առումով նվազագույն շեմից միջազգային ճանաչված մի փոքր ավել է դարձնում, այսինքն մեկ շնչի հաշվով 9 քառակուսի մետր կանաչ տարածքներ ենք ունենալու Երևանում այդ ծրագրի իրականացումից հետո, եւ կարծում եմ, որ
նմանատիպ ծրագրերը, նամանավանդ այդ ծավալի ծրագրերը, իրապես ինքը իրանք միկրոկլիմայի վրա էլ ազդեցություն են ունենալու, եւ մենք հենց այդ ճանապարով էլ շարժվում ենք, քննարկել ենք նաեւ Հրազդանի կիրճը ռեկրեացիոն գոտի ճանաչելու նախագիծը, այդ առումով էլ կոնկրետ քայլեր են իրականացվում եւ մասնավորապես արդեն հաջորդ փուլերով կրկին կներկայացնենք, թե ինչ է արվել։ Իհարկե, ենթադրում եմ, որ շատերս ենք սիրում Հրազդանի կիրճում լինել եւ ես ինքս աշխատում եմ այնտեղ, հաճախ եմ լինում եւ պետք է արձանագրենք, որ դա Երևանի եւ Հայաստանի համար իսկապես շատ մեծ հարստություն է, որովհետեւ մենք այստեղ միայն ուզում եմ ընդգծել, որ իհարկե բնապահպանական տրամաբանություն առաջնային է, բայց մենք ենթադրում ենք, որ բնապահպանական տրամաբանությունը այնտեղ գրագետ ձևով ներդրումնելու պարագայում զբոսաշրջության եւ տնտեսական ահռելի հոսքեր ենք ապահովելու, որովհետեւ սա շատ ունիկալ իսկապես տարածք է, ունիկալ բնաշխարհ, ունիկալ միկրոկլիմա, եւ շատ կարեւորում եմ, որ այս ծրագիրը նաեւ որպես ռազմավարական մենք արձանագրենք։ Կուզենայի մի դրվագով էլ անդրադառնալ ներդրումային կոմիտեի վերջին նիստում հնչած մի մտքի, որը կապվում է Երևանի հետ եւ Երևանի ենթակառուցվածքային զարգացման հետ։ Մենք ներդրումային կոմիտեի նիստում քննարկում էինք եւ հավանություն տվեցինք Թբիլիսյան խճուղին, Եղվարդի խճուղուն միացնելու նախագծին, այնտեղ իհարկե տեխնիկատնտեսական ուսումնասիրությունը կասի, թե որ տարբերակով եւ ինչ տարբերակով մենք դա անենք, որովհետեւ կամուրջի տարբերակ կա, կամուրջի մի քանի տարբերակ կա, ոչ կամրջային տարբերակ կա, բայց այստեղ ես ուզում եմ մի այսպիսի հարցի վրա մեր ուշադրությունը կենտրոնացնել, որը նաեւ քննարկման ընթացքում Երևանի քաղաքապետը առաջարկեց, դա հետեւյալն է, տեսեք, մենք ոչ պարտադիր հոսքեր մտցնում ենք Երևան, հետո մտածում ենք Երևանում այդ հոսքերը ոնց կառավարենք։ Մինչդեռ օրինակ ենթադրենք Դիլիջանից Արտաշատ գնացող Բեռնատարը, եւ ոչ միայն Բեռնատարը, մտցնում ենք Երևան քաղաք, որտեղ ոչ տարբերակ չկա, եւ հետո ներսում ասում ենք, բա հիմա այս Բեռնատարին ոնց ուղեկցենք բարեհաջող Երևանից անենք, որ խցանումներ չլինի։ Եվ այս ընթացքում մենք մտածել ենք եւ նույնիսկ հայտարարել ենք, որ Երևանի տարբեր հատվածներում տարբեր տրանսպորտային հանգույցներ ձևավորել։ Բայց երբ որ ավելի խորանում վերլուծում ենք, տեսնում ենք, այն տրանսպորտային հանգույցները խնդիրը չեն լուծում մանավանդ մեծացող հոսքի պայմաններում։ Այսինքն, ինչի մենք միլիարդներ ծախսենք մի քանի տեղերում տրանսպորտային հանգույցներ ձևավորենք, որ Դիլիջանից Արտաշատ գնացող Բեռնատարը այդ հանգույցով սպասարկենք։ Ավելի ճիշտ է, որ շեշտը դնել շրջանցիկ ճանապարհների վրա, որ եթե մարդը գնա Դիլիջանից Աշտարակ եւ էլի Մեղրից, չգիտեմ, Բագրատաշեն եւ այլն եւ այլն, ինքը Երևան մտնելու ուղղակի անհրաժեշտություն չունենա, եւ կարծում եմ, որ սա ճիշտ մոտեցում է, եւ նույնիսկ պետքա չվախենալ այն հանգույցները, որ մենք նախկինում խոստացել ենք, պետքա նաեւ մեր սիրելի երևանցիներին եւ հայաստանցիներին ներկայացնել, որ այո, մենք դա ասել ենք, որ ստեղ կկառուցենք հանգույց, բայց տեխնիկատնտեսական վերլուծության արդյունքում մենք հրաժարվում ենք այդ նախագծից, որտեղ խնդիրն ինչի ասել ենք, պետք է տանենք մի 10 միլիարդ փող դնենք, հետո պարզվի, որ խնդիրը չլուծվեց, հետո սկսենք բացատրել։ Հիմա դրա համար շեշտը դնում ենք շրջանցիկ ճանապարհների վրա, ընդ որում ես Տիկին Ղալիչյան նաև կուզեի ձեր ուշադրությունը հրավիրել, որ ինչպես Թբիլիսյան խճուղու եւ Եղվարդի կապի մասին է խոսքը, նույն կերպ մենք նաև Աբովյանով Գառնի տանող ճանապարհով նույնպես շրջանցիկ ենթեղ ճանապարհ ունենք, որը սողանքների պատճառով ըստեյության հիմա չի աշխատում, այդտեղ էլ պետք է մենք լուծում գտնենք, եւ նաեւ կարծում եմ, սա ճիշտ տրամաբանությունն է։ Իսկ Երևանի ներսում ահա անենք այնպիսի ներդրումներ, որոնք ներդրումային միջավայրի առումով փոփոխություն կբերեն։ Այսինքն, ոչ միայն մեքենային A կետից B կետ տեղափոխվելու տրամաբանության մեջ, այլ այս
նախագիծը, այո, ինչքան կարևոր է ենթակառուցվածքային առումով, տրանսպորտային առումով, բայց առնվազն ոչ պակաս ներդրումային նշանակություն ունի այստեղ, եւ երբ որ այս ներդրումային հատվածը ներդրում ենք Դալմայի այգի, Հրազդանի կիրճի ռեկրեացիոն ծրագրի հետ, ինքը բոլորովին ուրիշ իմաստ է ստանում, եւ այստեղ մենք նաեւ մեր մյուս նպատակին ենք հասնում, երբ որ մենք ասում ենք մի նախագիծ իրագործելիս մենք մի նպատակ երբեք չպետքա դնենք, մեր նպատակները պետքա լինեն կոմբինացված, այսինքն հարակից նպատակները երբեմն ավելի մեծ են, ավելի կարևոր են, ավելի տեսանալի են, ավելի հեռանկարային են, ես այդ մոտեցումը ողջունում եմ, իհարկե այստեղ էլի եմ ասում, քաղաքական ռիսկի պահ կա, բայց մենք ոչինչ, պետքա չվախենանք, հիմա ասել ենք հայրենիքի բանում պետքա հանգույց ստեղծենք, պետքա գնանք ասենք, ժողովուրդ գնացինք ստեղծման ճանապարհով, տեխնիկատնտեսական հետազոտությունը մեզ ասեց, գիտեք ինչ, ավելի լավ է ես մի արեք, գնացեք Թբիլիսյան Եղվարդի խճուղին արեք, գնացեք Աբովյան Ջրվեժ Խարբերդ այդ հատվածը արեք, և ես կարծում եմ, որ սա գրագետ պրոֆեսիոնալ մոտեցում է, և նույնիսկ համարում եմ, որ քաղաքական ռիսկ էլ չկա, որովհետև մարդիկ ակնհայտորեն կհասկանան ինչի մասին է խոսքը, համեցեք բանը։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, իրականում քաղաքի ներսում նմանատիպ ճանապարհային հանգույցների կառուցումը, մասնավորապես Կրկեսի հանգույցի կառուցումը, Հայրենիք կինոթատրոնի հրապարակի հանգույցի կառուցումը իրապես ցույց են տալիս մեր հետազոտությունները, որ բացի նրանից, որ մենք բավական տևական ժամանակով շատ կարևոր այդ հանգույցները փակենք պահելու և ինչ-որ շինարարություն ենք անելու, այն արդյունքը, որ ստանալու ենք այդ շինարարության հետևանքով, չի տալիս այն դրական էական էֆեկտները, որ կարողանանք ասել, որ տրամաբանություն կար այդտեղ։ Եվ ասեմ ավելին, այն լուծումները, որոնք որ առաջարկվում են, այդ գեղեցիկ հրապարակների էական ձևափոխման են բերում, և մասնավորապես օրինակ Հայրենիքի հրապարակը ամբողջապես դառնում է, այսպես ասած, ավտոստրադա, որը որ կարծում եմ քաղաքային միջավայրում ուղղակի սխալ բան է իրականացնելը, և մասնավորապես ձեր մատնանշած շրջանցիկ ճանապարհների վրա ենք կենտրոնանում, և այդ շրջանցիկ ճանապարհներով հիմնականում բոլոր մեր խնդիրները կարողանում ենք լուծել, իսկ քաղաքի ներսում արդեն նոր հանգույցներ կառուցելուն շատ ավելի զգուշավոր ենք մոտենում։ Համաձայն եմ, այդ ավտոստրադաները նաև մոտակա տների գներն են գցում, և ես քանի որ կողքը տուն ունեմ, նաև անձնական հետաքրքրություն ունեմ, բայց այնտեղ ուրիշ խնդիր կա, պարոն Ավինյան, այնտեղ նախկինում խորհրդային միության ժամանակներից մի մեծ բան կա, առևտրի կենտրոն կա, և այդ առևտրի կենտրոնը չի աշխատում այդպես էլ, ես ենթադրում եմ ժամանակին ինչքան հետաքրքրվում, որտեղ մեծագույն պրոբլեմներից մեկն է, որ ընդհանրապես ավտոկանգառի տեղ չկա, դա նախկինում կառուցվել է մի փոքր այլ տրամաբանությամբ, բայց ինքը շատ հսկայական և գեղեցիկ տարածք է, որը ըստ էության այսօր քաղաքին և տնտեսությանը չի ծառայում, և այդ առումով ես կխնդրեի նաև մտածենք, թե այդտեղ չնայած շատ դժվար է, որովհետև ինքը համարյա մայթերի երկայնքով կառուցված է, և էլ եմ ասում մտածել ինչպես կարող է այնտեղ ավտոկայանատեղի լինել, իսկ հանգույցների առումով տեսեք այն հանգույցը, որ Միասնիկյան պողոտայից գալիս է, հասնում է մինչև Կրկես, ինքը իրականում տեխնիկապես շատ հարմար է, որովհետև ավտոմեքենաները առանց լուսացույցի երթևեկում են, բայց ամբողջ ճանապարհը առանց լուսացույցի անցնում են, թվում է թե արագ է, բայց հետո գալիս են մոտավորապես կինոյի տան դիմացից կամ երբեմն նույնիսկ ավելի, Խանջյան փողոցի պիտի ճանապարհին լուսացույցների տակ կարճ-կարճ կանգնեին, բայց գալիս են և շատ ավելի երկար ժամանակ, որովհետև հոսքը գալիս է, կուտակվում է Կրկեսի խաչմերուկում, հնարավոր չի լինում դա անել, բայց իհարկե այստեղ մենք պետք է աշխատենք այդ խելացի լուսացույցների ներդրումը էականորեն կօգնի, որովհետև այո, մենք օրինակ տեսեք, գիշերը մարդը երթևեկում է, ընդհանրապես բան չկա, ճանապարհին մեքենա չկա,
Բայց ասենք, եթե 2 րոպե ա ծրագիրը տված, կամ րոպե ու կես, կամ կստիպված ա ուղղակի կանգնել։ Այս այդ խելացի լուսացույցի նպատակն իմաստն էնա, որ ինքը վերլուծի, անհրաժեշտությունը ինչքան ա, որ ես մեքենան կանգնել լուսացույցի տակ։ Այսինքն նոր խելացի լուծումներով, արհեստական ինտելեկտի այդ թվում ներդրմամբ, մենք շատ հարցեր կարող ենք լուծել և ուրախ եմ, որ այդ ճանապարհով ընթանում ենք։